Մայիսի 24-ին Ազատության հրապարակում մեկնարկեց Եվրոպայի օրվա նվիրված տեղեկատվական ցուցահանդեսը, որի ընթացքում Եվրամիության աջակցությամբ իրականացվող կրթության, առևտրի, մշակույթի, հնապահպանության ոլորտի ավելի քան 60 ծրագիր ներկայացնում էր իր գործունեությունը։ Սա տարին մեկ անցկացվող միջոցառում է, որի շնորհիվ մենք իմացենք տալիս հանրությանը, թե մենք ինչ գործունեություն ենք այստեղ վարում Եվրամիություն։ Այս տարի մենք մի ամբողջ շաբաթ ենք նվիրել Եվրոպայի օրվան, Եվրոպայի օրվա տեղեկատվական շաբաթ էր իրական տեղի ունենում։ Ներկայացնում ենք կրթությունը Շվեդիայում, տեղեկատվությունը Շվեդիայի կրթական համակարգի մասին, կարճ ֆակտեր, թե ինչպես է այդ ամենը կատարվում։ Եվրամիության աջակցությամբ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան իրականացնում է կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը Լոռու մարզում։ Հիմնական թիրախումբը կանայք են և նպատակն է կանանց միջոցով նպաստել համայնքների զարգացմանը, այսպիսով նաև կանանց զարգացմանը նպաստել, տալ նրանց լրացուցիչ կարողություններ և հնարավորություններ։ Նման միջոցառումներ կազմակերպելը ըստ էության շատ կարևոր է, որովհետև նախ սա իրազեկման նպատակ ունի, և երկրորդը, որ պետք է նշեմ կարևորության մասով, այն է, որ այսօր Եվրամիությունը մեր երկրում ամենամեծ ներդրում անող և ամենամեծ աջակից դոնոր կառույցն է։ Ցավոք սրտի մեր հասարակությունը շատ չգիտի դրա մասին, և նման միջոցառումները նաև իրազեկում են այդ մասին, ցույց են տալիս, թե ինչքան կարևոր գործ է արվում մեր երկրում նույն Եվրամիության կողմից։ Ցուցահանդեսը Եվրոպայի օրվա տեղեկատվական շաբաթվա ամփոփիչ ծրագրերից է, որին կհաջորդի տոնական համերգ Ազատության հրապարակում։ Երեկոյան սկսվելու է ուղիղ ժամը 8-ին, սկզբից բացումն անելու են Թումոյի սաները, Թմբաթա խումբը և Դանիել Ուեյփլզը, որը ժամանել է Անգլիայից հատուկ այս Եվրոպայի օրվա համար։ Նա մի քանի workshop-ներ իրականացրեց Թումոյի սաների հետ և այսօր իրենք միասին ցույց են տալու այդ workshop-ի արդյունքները, ապա ներկայանալու է Գերմանիայից ժամանած DJ Pix-ին, և վերջում, քանի որ Խորվաթիան վերջիններ օֆիցիալ միացավ Եվրամիությունը, մենք այսօր որոշեցինք հրավիրել Խորվաթիայի ներկայացուցիչ Լուկա Նիժետիչին, որը կներկայացնի խորվաթական արվեստից որոշատվածներ, և ամենավերջում իրենք բոլորը ջեմ սեշն կունենան և կարծում եմ ուրախ կանցնի։ Եվրոպայի օրվա նվիրված միջոցառումները մեկնարկել էին մայիսի 17-ին Գյումրիից։ Դրանց միջոցով ներկայացվեցին Եվրոպայի մշակութային բազմազանությունը, նորարար մոտեցումները, Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունները։ Եվրոպայի օրը Հայաստանում նշվում է 2010 թվականից։